ընկճված վիճակից, եթե այն կա, ուրարտուի խաղում նախորդ տուրում գրած պարտությունից, որովհետև նախանդիպում նշենք, որ մեկնարկեց, որովհետև նույն Դմիտրի Գունգոն նշեց, որ նրանք պարտվեցին իրենց սխալների պատճառով, ով է բացառում, որ այդ սխալները այսօր նույնպես կլինեն, իհարկե ուշադիր կլինեք։ Բարսից փոխանցում իսկապես ախտում են օթային պայքարում, բայց ասակի հսկայական տարբերություն կա։ Երկու խաղացողների միջև բարսից փոխանցում Փիլոյանը հարվածում է, իսկ ով կավելացնի, ով էլ ավելացնի գոլ է անել։ Ոչ, գոլը չեն հաշվում, գոլը չեն հաշվում, թվում էր, թե ի պատճառ մրցավար, հիմա տեսնենք ինչ է եղել։ Փիլոյանը հարվածեց, այստեղ դժվար թե ինչ-որ խաղից դուրս վիճակ նկատած լինեն Մելքոնյանի մոտ, բայց կարծես մրցավարը խախտում գործեցին գնդակայսը բանակայինները, հարվածում է Մովսեսյանը բարձրել, ցույց տվեց, որ ինչ մակարդակի խաղացող է Մարկարյան, ապա կողնոշեց մրցակցին, հարվածում է, բայց շեղ է ստավ, հարկեցին Հակոբյանի հետ, վերջինս շուրջանցում է հեշտության Պաղասարյանի, փոխանցում կենտրոն և հաշիվը բացված է, ինչպես անցավ այս փոխանցումը և Մարկ Ավետիսյանն է գոլի հեղինակը, կենտրոնական պաշտպան, թեև վերջին է դիպավ գնդակին, բայց թե ինչպես խաղարկեցին, տպավորիչ էր, Հաղասարյանին շրջանցեց Հակոբյանը, այսպես ցածրից է փոխանցում կատարում և տեսնենք ինչպես է գոլի պահին, ոչ, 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 թե ավելի հարուստ է իրացնում ստանդարտը, բարձից փոխանցում հեռացնում է պաշտպանը, հարված ևս մեկը և այս մեկը արդեն ավելի վտանգավոր էր, եթե մնային նորից գնդակով, կարող է արդեն հարվածել, հարված անդրադարձ և հաշիվը հավասար է, առանց մեծ ջանքեր գործադրելու ուրարտուն պատասխան գոլն է խփում և նորից պաշտպանի միջամտության պատճառով մրցակցի պաշտպանի անդրադարձի տեսքով էր այսօր առաջին գոլը և երկրորդի դեպքում, նույնպես այս դեպքում կարող են արդեն ինքնագոլ չգրանցել, հավանաբար Պոլիարուսի հարվածից հետո գնդակը դարպասին էր ընթանում և անդրադարձը չի փոխում գոլի հեղինակին, տեսնենք ինչպես ստեղծեց գոլը, Պուսկին խաղում է առաջ, Պոլիարուսը անցնում է պաշտպանին, հետո երկրորդին, արդեն հարմար է հարվածի համար, հարվածը կատարում է և գնդակը անդրադառնում է Գոր Առաքելյանից և հայտնվում դարպասում, շատ լավ գործեց այստեղ Պոլիարուսը, հարված այնքան էլ հաջող չէր ստացվել և ըստ երևույթին Պոլիարուս նորից կաշտարության վրա պատ է խարկում Մարկարյանի հետ, ուգարային հրապարակում է Պոլիարոսը, փոխանցում կենտրոն և վերջին փոխարինից Էլոյան, արվածային է դիրքը և արվածում է թկմայի հարձակվողը, որը երեք փոփոխություն կատարվել է նաև թկմայի կազմում, Նարեկ Հովանիսյանը տեսանք, որ ասպարեզը դուրս եկել և արդեն տեսանք, թե ում փոխարեն, ասպարեզը լքել է Միշել Այվազյան, այսօր իր համար ինչ-որ չափով հարազատ ակումբը պարտություն կրեր, փոխանցում Մելքոնյան, փորձում է շրջանցել մեկը մեկի դեմ, հարվածային է դիրքը, մոտակա անկյունն է նշան բռնել Մելքոնյան, իր ուժեղ ոտքով Պոլիարուս բարձից փոխանցում գլխով հարված է կատարում Պուսկոն, բայց 10 ֆուտբոլիստով են կարելի էր հասկանալ, հիմա կարող է վտանգավոր լիներ Սուրանկյան տակ, լավ գտավ Մարկարյանին, կարելի է հարվածել, Ժիրար Մարկարյանը կրակում է և դարպասածողն է փրկում, այնտեղ մեկ հասցեատեր ունի կամ երկրորդը նույնպես կայի դեմը Սպոլյակովի, վերջնից Հովանիսյան, Նարեկ Հովանիսյանի հարվածը Մելիխովի համար, Գոր Առաքելյանը բարձից փոխանցում գլխով հարված և Մելիխով մրցակից արդեն պատրաստ է նրան դիմավորել, գիտեն թե ինչքան վտանգավոր է նա, բայց անսկաստում ես փոխանցումը և գոլի հեղինակ է դառնում բկման, վտանգավոր խաղացողներից եթե ոչ ամենավտանգավորը բկմայում և նրան էլ չկարողացան կանգնեցնել և հաշիվը 2-1 է, տեսնենք եւս մեկ անգամ ինչպես անցավ, այսպես շրջանցեց ոտքերի արանքով անցկացրեց Փիլյանի, փոխանցում կատարում է կենտրոն և կարծես Ժիրար Մարկարյանին է դիպչում գնդակը, ուժեղ փոխանցում առաջ, ինչպես ցոտկեց Ալգիշտի Պետրոսյանը, հեռացրեց գնդակը, Կարեն Հովանիսյանը հանում է գնդակը դաշտի սահմաններից, Վարկյաններն է հաշվում բկման և հաղթանակը նրանց գրանցված է, 2-1 հաշվող բկման հաղթում է ուրարտուին, շնորհավորում ենք բանակայինների թիմին, Արմեն Գյուլբուդաղյանցին, նրանց թիմը կարևոր հաղթանակ է տանում, իսկ մենք ավարտում ենք այս
հանդիպման ռեպորտաժը խաղացեց համար մեկնաբանեց Հայկ Հովանիսյանը։